Հունիսի 27-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հյուրերն էին Արաբական Միացյալ Էմիրությունների Շարժայի գործադիր խորհրդի անդամ Շեյխ Ֆահիմ բին Սուլթան բին Խալիդ Ալ-Քասիմիի եւ Շարժայի կառավարական հարաբերությունների հարցերով վարչության պետ Շեյխ Մաջիբ բին Աբդուլլա Ալ-Քասիմիի գլխավորած պատվիրակության անդամները։ Հայոց հայրապետը Արաբական Միացյալ Էմիրությունների, մասնավորապես Շարժայի եւ Հայաստանի միջև հաստատված հարաբերությունները միջկրոնական եւ միջմշակութային հանդուրժողականության փոխհամագործակցության գեղեցիկ օրինակ համարեց։ Նորին սրբությունն անդրադարձավ նաեւ վերջերս Շարժա կատարած իր այցին եւ մասնակցությանը հանդուրժողականության տարվա շրջանակներում կազմակերպված միջկրոնական միջոցառմանը։ Հայ եւ արաբ ժողովուրդների դարավոր հարաբերությունները հարուստ են հանդուրժողականության եւ եղբայրասիրության դրսեւորումներով։ Ասվածի լավագույն օրինակը հայոց հայրապետը Արաբական Միացյալ Էմիրությունների Գերագույն խորհրդի անդամ Շարժայի կառավարիչ նորին մեծություն Շեյխ դոկտոր Սուլթան բին Մուհամմադ Ալ-Քասիմիի կողմից Հաղարցնի Վանական համալիրի հիմնանորոգումը համարեց։ Վանք, որը դարձել է միջկրոնական համագործակցության խորհրդանիշ եւ որտեղ առաջիկայում կկազմակերպվեն նաեւ միջկրոնական երկխոսության հավաքներ։ Մեծ արգո հյուրերը շնորհակալություն հայտնեցին հայոց կաթողիկոսին ընդունելության համար եւ ընդգծեցին, որ հանդուրժողականության եւ խաղաղ համակեցության լավագույն օրինակներից է նաեւ Շարժայում գործող հայկական եկեղեցին եւ հայ համայնքը։ Շատ հուզիչ պահ է մեզ համար գտնվել Հայաստանում եւ ունենալ այս եզակի հնարավորությունը հանդիպելու Վեհափառ հայրապետի հետ։ Արաբական Միացյալ Էմիրությունը պաշտոնապես հավատում եւ ընդունում է հանդուրժողականության արժեքները, ունենալով հանդուրժողականության նախարարություն, մենք ընդունում եւ զարգացնում ենք տարբեր ժողովուրդների միջև համակեցության եւ հանդուրժողականության գաղափարը։ Ես դա իմ անձնական օրինակով կարող եմ ասել։ Մայրս Գերմանիայից է, եւ ես ընդունելով ու դասյարակվելով երկու կրոնների ազդեցությամբ հավասար ժամանակ եմ անցկացրել եւ մսկիտներում եւ Գերմանիայի եկեղեցիներում։ Հանդիպման ավարտին հայոց հայրապետը ջերմ ողջույններ փոխանցեց նորին մեծություն Շեյխ դոկտոր Սուլթան բին Մուհամմադ Ալ-Քասիմիին, մաղթելով, որ Շարժան եւ նրա ժողովուրդը մշտապես լինեն բարձրալի սիրո եւ օրհնության ներքո։ Ապա նորին սրբությունը պատվիրակության անդամներին ուղեկցեց մայր տաճար, ծանոթացրեց հայոց հնամենի սրբավայրի վերանորոգման աշխատանքներին, խոսեց տաճարի բացառիկության մասին։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։